ուշադրություն, պրոֆեսիոնալ բռնցքամարտ շնթի եթերում։ Անգլիական Բիրմինգհեմ քաղաքում WBO վարկածով կիսամիջին քաշային կարգում աշխարհի չեմպիոնի պարտադիր հավաքնորդի կոչումը վիճարկեցին երկու անպարտելի բռնցքամարտիկներ. Հայազգի Կարո Մուրադն ընդդեմ բրիտանացի Նաթան Կլևերլի, միջ մրցամաքային գոտու տիրակալն ընդդեմ Եվրոպայի չեմպիոնի։ Մրցամարտը դիտեք շաբաթը ժամը 20:05-ին միայն շնթի եթերում։ Մրցամարտի ծառայեց կցուցադրենք վավերագրական ֆիլմ, որը կպատմի պրոֆեսիոնալ բռնցքամարտում հայտնի Մուրադ եղբայրների անցած դժվարին ուղու և փառահեղ հաղթանակների մասին։ Ուրախ եմ, որ ամեն անգամ իմ մենամարտները դիտում են Հայաստանում, մեր ժողովուրդը, մեր հայ ժողովուրդը հետ ինձ շատ մեծ ուժ է տալիս և ես դրանով շատ ուրախանում եմ։